Մի խումբ քաղաքացիներ առավոտյան փակել էին Երևանի տարբեր փողոցներ։ Դեռ նախորդին նրանք հայտարարել էին, թե սկսում են ազատագրական շարժում՝ թույլ չտալու սահմանների ճշգրտում և միջանցքի տրամադրում։ Փողոց փակողների առաջնորդներից փաստաբան Արա Զորաբյանը հայտարարել է, որ սա միակ ձևն է քաղաքացիների ուշադրությունը հրավիրելու սահմանին տիրող իրավիճակի վրա։ Ակցիաների մասնակիցները նաև իրազեկել են իրենց հետագա հավաքների մասին՝ կառավարության շենքի դիմաց, ապա հանրապետության հրապարակում։ Ոստիկանությունից հայտնում են, որ 18 մարտ բերման է ենթարկվել հասարակական կարգը խախտելու ոստիկանների օրինական պահանջներին չեն թարգվելու համար։ Հայաստանի և Ռուսաստանի ղեկավարները երկրորդ հեռախոսազրույցն են ունեցել անցած շաբաթվա ընթացքում։ Կրեմլի հաղորդմամբ Նիկոլ Փաշինյանը և Վլադիմիր Պուտինը քննարկել են տարածաշրջանում ստեղծված իրավիճակի և դրա կայունացման նուղված միջոցառումները Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ Եռակողմ պայմանավորվածությունների կատարման համատեքստում։ Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն է հայտնել Ռուսաստանին ակտիվ միջտորթական ջանքերի համար։ Նախորդ զրույցը նոյեմբերի 16-ին էր սահմանային մարտերի առիթով։ Ռուսական կողմի միջտորթությամբ այդ օրը երեկոյան հրադադարի պայմանավորվածություն էր ձեռք բերվել։ Այնուհետև Մոսկվայից ստացվել էին սահմանազատման ու սահմանագծման առաջարկներ, որոնք Երևանը ընդունել էր։ Պաշտոնական Երևանը հաստատել է Բրյուսելում դեկտեմբերի 15-ին Արևելյան գործընկերության գագաթնաժողովի շրջանակում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանդիպման մասին տեղեկությունը։ Հայաստանը համաձայն է այդ հանդիպման անցկացմանը, հայտնել է Արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղարը։ Ադրբեջանի արտգործնախարարությունն էլ, հաստատելով Բրյուսելյան հանդիպման լուրը, հայտարարել է, թե Բաքվի դիրքորոշումը Ղարաբաղյան հակամարտությունից հետո տարածաշրջանում ստեղծված իրավիճակի շուրջ բազմիցս բարձրաձայնվել է։ Նոյեմբերի 19-ին Եվրամիությունը հաղորդագրություն էր տարածել, հայտնելով, որ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարներին առաջարկել է հանդիպել Բրյուսելում շարունակելու տարածաշրջանում տիրող իրավիճակի քննարկումները։ Ըստ նույն հաղորդագրության, երկու ղեկավարները ընդունել են առաջարկը, նաև պայմանավորվել են պաշտպանության նախարարների մակարդակով ստեղծել ուղիղ կապ որպես միջադեպերի կանխման մեխանիզմ։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարն ափսոսանք է հայտնել, որ Էրդողանին նվիրված թյուրքական աշխարհի քարտեզի վրա չի նշվում, որ դրա կենտրոնը Թուրքիայում չէ, այլ Ռուսաստանում, Ալթայում։ Մեր թուրք գործընկերները խթանում են թյուրքական միասնության գաղափարը, դա նորմալ է։ Միակ բանը, ինչի համար ցավում եմ, այն է, որ քարտեզի վրա ամեն դեպքում չկա մեծ կարմիր աստղ թյուրքական աշխարհի կենտրոնում, ասել է Դմիտրի Պեսկովը։ Կրեմլի խոսնակն ընդգծել է, որ դա այն սուրբ վայրն է ցանկացած թուրքի համար, որտեղից նրանք սկիզբ են առել։ Թուրքիայի ազգայնական շարժում ակցության առաջնորդ Դևլետ Բահչելին օրերս Ռեջեփ Թայիփ Էրդողանին թուրքական աշխարհի քարտեզ էր նվիրել, որտեղ ներառված են նաև Ռուսաստանի հարավային մի շարք շրջաններ, Արևելյան Սիբիրը, Բալկանների մի մասն ու Չինաստանի ույղուրական մարզը։ Ռուսաստանի և ԱՄՆ-ի նախագահներ Վլադիմիր Պուտինի և Ջո Բայդենի հանդիպումը պահանջում է հիմնավոր նախապատրաստություն, որն այժմ ընթանում է։ Ռոսիա մեկերուստալիքի եթերում հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի փոխնախարար Սերգեյ Ռյաբկովը, նշելով, որ նախագահների հանդիպման օրակարգը հսկայական է։ Նրա փոխանցմամբ Վաշինգտոնը Մոսկվային մի շարք պահանջներ է ներկայացրել, այդ թվում Ուկրաինայի թեմայով։ Ավելի վաղ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել էր, որ նախագահների հանդիպումը հավանաբար կկազմակերպվի տեսաձևաչափով։ Հանդիպման ժամկետի վերաբերյալ այժմ հստակություն չկա, այն կարող է կայանալ մինչև նոր տարի և ավելի ուշ։ Լեհաստանը դիտարկում է Բելարուսի դեմ պատժամիջոցները խստացնելու տարբերակը, ներառյալ սահմանի տարածքի առևտրային անցումների փակումը, հայտարարել է երկրի վարչապետ Մատեուշ Մորավիեցկին։ Լեհաստանը դեմարդեմ բախվել է նոր տեսակի պատերազմի, որտեղ և միգրանտները, և կեղծ տեղեկատվությունը օգտագործվում են որպես զենք, ասել են նա։ Ըստ Մորավիեցկիի, մերձավոր արևելքի մարդկանց դարձրել են կենդանի վահան, իսկ էներգետիկ ճգնաժամն արհեստականորեն ուռճացվում է։ Այս ամենը նավորակել է հիբրիդային պատերազմ։ Վարչապետի խոսքով Բելարուսի իշխանությունը դեռևս թույլ չեն տալիս սահմանին գտնվող միգրանտներին վերադառնալ հայրենիք, իսկ զինվորականները հորդորում են դանակներով հարձակվել Լեհ սահմանապահների վրա։ Եվրամիությունը Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոին մեղադրում է միգրացիոն ճգնաժամ ստեղծելու և Եվրոպայում լարվածություն հրահրելու համար։ Մեղրի համայնքի ղեկավար Բագրատ Զաքարյանի եղբայրն ու զարմիկները նոյեմբերի 21-ին ծեծել են Մեղրի կոմունալ տնտեսության պետ Արթուր Աթանեսյանին, որն այժմ Մեղրիի բժշկական կենտրոնում է, հայտնում է Առավոտ.am-ը։ Մեղրիի նախկին համայնքապետ ԿՊԱ-ական Արարատ Թումանյանը լրատվամիջոցներին պատմել է, որ Արթուր Աթանեսյանին ստիպել են աշխատանքից ազատվելու դիմում գրել, իսկ նա հրաժարվել է։ Համայնքապետը սպառնացել է, ապա սպառնալիքն իրականացրել են նրա եղբայրն ու երկու զարմիկները, հարձակվել են հողամասում աշխատող վարչության պետի վրա և ծեծել նրան։ Մեկ այլ վարկածի համաձայն
ընդունեցի պատճառը եղել է, որ Արթուր Աթանեսյանը Բագրատ Զաքարյանի անձը վիրավորող գրառում է արել։ Համայնքապետը հերքել է, թե սպառնացել է կոմունալ տնտեսության պետին, իսկ նախկին համայնքապետը պնդել է, թե Մեղրիում վախի մթնոլորտ է ստեղծվել այն աստիճան, որ ծեցվածի մտերիմ ընկերը, որը դեպքին ականատես է եղել, հրաժարվում է վկայություն տալ։ Տավուշի մարզի հաղթանակ գյուղում 3 փլուզված պատշկամբը 3-ամյա աղջկա կյանք է խլել։ Եվս 7 հոգի, այդ թվում 8-ամյա երեխա մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Նոյեմբերյանի բժշկական կենտրոն։ Տուժածներից մեկն էլ տարեստղամարդ է, նրա վիճակը ամենածանրն է, ունի տարբեր կոտրվածքներ, այսօր նրան Երևան կտեղափոխեն։ Հաղթանակի գյուղապետ Վահրամ Շարոյանը լրատվամիջոցներին տեղեկացրել է, որ շենքի պատշկամբը նախատեսված է եղել հրդեհային մուտքի և ելքի համար։ Խորհրդային տարիներին շինությունը որպես պանսիոնատ է ծառայել, իսկ հետ խորհրդային շրջանում բնակեցվել է անոթևաններով։ Ըստ գյուղապետի, բնակիչները պարբերաբար զգուշացվել են, որ պատշկամբը վթարային է։ Փլուզման պահին պատշկամբում, որ 3-4 քառակուսի մետր է, եղել է 8 մարդ։ Հնդկաստանի Կալկատա քաղաքում անցկացված կայծակնային շախմատի մրցաշարում հաղթել է Լևոն Արոնյանը։ 18 տուրի արդյունքում հայ գրոսմայստերն ու Հնդկաստանի ներկայացուցիչ Արջուն Էրիգայսին կիսում էին առաջին հորիզոնականը 11.5-ական միավորով։ Թայ բրեքի երկու պարտիաներն ավարտվել են ոչ ոքի և պայքարը շարունակվել է Արմագեդոնում, որտեղ Արոնյանը հաղթանակ է տարել սպիտակ խաղաքարերով։ Ուկրաինահայ բռնցքամարտիկ Արտյոմ Դալակյանը պաշտպանել է թեթևագույն քաշային կարգում WBA վարկածով չեմպիոնական տիտղոսը։ 12 ռաունդանոց մենամարտում նա նոկաուտով հաղթել է պանամացի մրցակցին։ Մարտն ընթացել է Կիևում։ Երրորդ նոկդաունից հետո մրցավարը տեխնիկական նոկաուտով հաղթանակ է հայտարարել Դալակյանի օգտին։ Այդպիսով նա 5-րդ անգամ պաշտպանել է չեմպիոնի տիտղոսը։ Արտյոմ Դալակյանը նաև Սփյուռքի ակտիվ գործիչ է, վերջերս այդպիսի շքանշանով էր պարգևատրվել Ուկրաինայի հայերի միության կողմից։